Ամսագրավ իրադարձությունները ձեզ է ներկայացնում Էպիկենտրոնի աշխատակազմը, ես Տաթևիկ Ավետիսյանն եմ բարեցի։ Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանի կարծիքով օգոստոսի 12-ին դեռևս չպարզված հանգամանքներում ադրբեջանական կողմում հայտնված ժանկետային զինծառայող շարքային Արայիկ Ղազարյանը աշխարհագրորեն մոլորվել է։ Ցավալի դեպք է բոլորիս համար, բայց կարծում եմ նորմալ է անցնելու, ավելացրել է նախարարը։ Արցախի պաշտպանության նախարարությունն իր հերթին հորդորել է հավատացնել ադրբեջանական կողմի ստահոտ պնդումներին, որոնք նպատակաուղված են միմիայն հայ զինվորի կերպարը նսեմացնելուն։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը հեռախոսազրույց է ունեցել Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի հայաստանյան պատվիրակության ղեկավարի հետ, նաև պատրաստվում է դիմել միջազգային համապատասխան կառույցներին։ Հայաստանի պաշտպանության նախարարը հակված չէ կարծել, որ նախորդին Ադրբեջանում հայտնված հայ զինծառայողը գնացել է այդ քայլին ինքնակամ։ Դեռևս իրականացում է այս փուլում հետաքննություն կատարվածի վերաբերյալ, բայց ես անձամբ կարծում եմ, որ մեր զինծառայողը աշխարհագրորեն մոլորվել է։ Ես դեռևս չեմ կարող ասել, որ ինքը հոգեբանորեն էլ է մոլորվել, բայց աշխատանքի արդյունքում մենք արդեն տեղեկությունը կտանք։ Ցավալի դեպք է մեր բոլորիս համար, բայց կարծում եմ, որ նորմալ է անցնելու եւ նաեւ կոչ եմ անում իմ ադրբեջանի գոլեգաներին, որպեսզի տեղեկատվական աշխատանքը դադարեցնեն։ Արցախի Հանրապետության պաշտպանության բանակը հերքելով ադրբեջանական մամուլում տարածված տեղեկություններն առային, որ Արայիկ Ղազարյանը թողել է իր ծառայության վայրը ոչ կանոնադրական հարաբերությունների պատճառով, հանդես է եկել պաշտոնական հայտարարությամբ, որում ասվում է, իրականությունը խեղաթյուրված ներկայացնել եւ սեփական վայրագությունները դիմացի կողմին վերագրել է ադրբեջանական քարոշչամեքենայի վաղուց ծանոթ գործելավոճն է։ Արցախից հորդորում են հավատացնել ադրբեջանական կողմի ստահոտ պնդումներին, որոնք նպատակաուղված են միմիայն հայ զինվորի կերպարը նսեմացնելուն եւ սպասել ընթաց քննության ավարտին, որի արդյունքները հասանելի են լինելու հանրությանը։ Դեպքին օպերատիվ կերպով արձագանքել է նաև Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը Արման Թաթոյանը, հեռախոսազրույց է ունեցել Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի հայաստանյան պատվիրակության ղեկավար Քլեր Մեյթրոյի հետ։ Վերջինս տեղեկացրել է, որ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն դեռ չի տեսակցել Արայիկ Ղազարյանին, սակայն հարցը իրենց ուշադրության կենտրոնում է։ Օմբուդսմենի աշխատակազմը կապի մեջ է նաև Արայիկ Ղազարյանի ընտանիքի անդամների հետ, նաև կդիմի միջազգային համապատասխան կառույցներին։ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի Երևանյան գրասենյակից Armenpress-ին ասել են, որ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն ներգրավված է գաղտնի երկկողմանի երկխոսության մեջ համապատասխան իշխանությունների ներկայացուցիչների հետ։ Պաշտպանության նախարարը անդրադարձել է նաև այս պահին առաջնագծում առկա իրավիճակին։ Այս պահին համեմատաբար անդոր է քաղաքը։ Վաչիկ Գրիգորյան, Էպիկենտրոն։ Նախորդին ադրբեջանական կողմում հայտնված զինծառայող Արայիկ Ղազարյանը Վայոց ձորի մարզի Եղեգիս գյուղից է։ Նրա մասին գյուղացիները միայն դրական խոսքեր են ասում։ Հարևանները երեկվանից ուշքի չեն գալիս, ասում են տղան իրենց աչքի առաջ է մեծացել եւ գոնե մեկ անգամ անշնորհ վարքով աչքի չի ընկել։ Արայիկ Ղազարյանը սոցիալապես անապահով ընտանիքից է, 7 ամիս առաջ էր մեկնել ծառայության։ Եղբայրը Արմենը պայմանագրային զինծառայող է։ Հայրը լուրն իմանալուց անմիջապես հետո մեկնել է Արցախ, մայրն էլ սրտային հիվանդությամբ այժմ հիվանդանոցում է, նրան արդեն հայտնել են ահասարսուր լուրը։ Իմ գործընկեր Վարդան Հովսեփյանը գնացել է Արայիկ Ղազարյանի գյուղ խոսել նրա հարազատների եւ համագյուղացիների հետ։ Այս ճանապարով 18 տարի բարձրացել եւ իջել է նախորդին ադրբեջանական կողմում հայտնված զինծառայող Արայիկ Ղազարյանը։ Գյուղացիները շոկի մեջ են, պատճառների մասին միայն գուշակություններ կան։ Արայիկենց հենց բակից մի անգամից հասկանալի էր, յուղական անապահով ընտանիք է, տունը դռներու պատուհաններ չուներ, ներսում էլեկտրականությունը բացակայում էր։ Արայիկի մորական տատիկը ցույց է տալիս նրա ու եղբոր սենյակը։ Եղբայրը Արմենը պայմանագրային զինծառայող է ու տատի խոսքով քարորյա պատերազմի մասնակից։ Ինքը անշնորհք երեխա չի ելը, որ ասեմ անշնորհքել է յուղամեջ կրիվիչ։ Դա մեր բանը դպրոցական շրջապատում շատ լավ էլ է հարգված էլ է, մանավանդ ինքը տղայել է, բոլոր աղջիկներնելած ինքնի բոլոր հարցերը կարգավոր է։ Ես ցուտպան չեմ խոսի, դա աղջիկների կողմից նվեր է։ Արայիկի տատիկն արցունքն աչկերին մեզ պատմեց, որ թորը մեծ երազանքներ ուներ, անհամբեր սպասում էր վերադարձին։ Արայիկի համակարգիչն է, տատիկը պատմում է, որ անձամբ իր ձեռքով փաթաթել բանակ գնալուց առաջ ու խոստացել, որ վերադարձից հետո լավ ծրագրավորող է դառնալու։ Գյուղում մանրամասներ չգիտեն տեղի ունեցածի մասին, շոկի մեջ են, սպասում են պաշտոնական հաղորդագրություններին։ Գյուղի վարչական ղեկավարը միայն դրական խոսքերով է հիշում Արայիկին, հավատացնում, Եղեգիսում չեք գտնի որևէ մեկին, որ նրա կամ նրա ընտանիքի որևէ անդամի մասին գոնե մեկ վատ խոսք ասի։ Արայիկային երիտասարդն ա եղել 9-10-րդ դասարանում, նման երեխեք
շատ քիչ կարող են լինել, որ մտածեն իրենց ընտանիքի մասին, իրենց ծնողների մասին։ Ինքը դաշտից կանաչի է հավաքել, վերելա ծախել է, որ իր ընտանիքի, իր ծնողների հոգսը թեթևացնի։ Այդ երեխան ինձ չի թվում, որ ինչ որ անենց բան անի, որ իր ծնողին կարան նեղացնի այդ իր առած քայլը։ Հարևանները եւս երեկվանից ուշքի չեն գալիս, ասում են, տղան իրենց աչքի առաջ է մեծացել ու գոնե մեկ անգամ անշնորհ վարքով աչքի չի ընկել։ Արայքը մեր հարևանը մեր մոտ մեր դյուստե ծնվեց, դե մեծացել, շատ խելոք, շրջապատի մեջ շատ լավ, ընկերասեր, ասենք, հարևանասեր, վատ երեխա չէ, ուղղակի շոկի մերք չենք այդ պահով, ոչ մեկս էլ չենք հավատում, որ այդպես բան պետք է պատահածել։ Սաղսը շոկի մեջ ենք, թե ինչա կատարվել, ինչ հայել է, չենք պատկերացնում, ուղղակի չենք իմանում ինչ ինչ պահ է պահ։ Եղեգիս խոշորացված համայնքի ղեկավար Արտուր Ստեփանյանին գտանք Եղեգնաձորի հիվանդանոցում, եկել էր տեսակցելու Արայիկի մորը։ Մայրիկին ով տեղեկացրել, ինչ վիճակում այն մարդը։ Մայրիկին տեղեկացրել է մայրիկի եղբայրը։ Մենք իրեն խնդրեցինք, որ ինքը տեղեկացներ, քանի որ ինքը վատ առողջ էր։ Հիմա ինչ վիճակում է։ Անկողնային պարկած։ Ինչ հիվանդություն է։ Սրտի հետ կապված խնդիր ունեցող հիվանդը։ Արթուր Ստեփանյանը տեղեկացրեց, որ րոպեներ առաջ է տեսել Արայիկի եղբորը։ Արմենը հայտնել է, որ մեկնում է Արցախ։ Լուրն իմանալուց հետո այնտեղ էր անմիջապես մեկնել նաև Արայիկի հայրը։ Վարդան Հովսեփյան, Աշոտ Խաչատրյան, Էպիկենտրոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր ընդունել է Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատրուշևին։ Վարչապետը նշել է, որ Հայաստանում տեղի ունեցած քաղաքական փոփոխություններից հետո սա Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի քարտուղարի առաջին այցն է մեր երկիր, և այն լավ առի, թե հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների օրակարգային հարցերին նաև այս ձևաչափով անդրադառնալու համար։ Նիկոլ Փաշինյանի խոսքով, Հայաստանի և Ռուսաստանի միջև ռազմավարական գործակցությունը դինամիկ զարգանում է և առկա է կառուցողական աշխատանքային մթնոլորտ, ինչի մասին են վկայում Ռուսաստանի Դաշնության նախ Հագահի, վարչապետի հետ հաճախակի հանդիպումները և բարձրաստիճան մյուս մակարդակներում շփումները։ Պատրուշևը Փաշինյանին է փոխանցել Ռուսաստանի Դաշնության նախագահի և վարչապետի ողջույնները։ Նիկոլայ Պատրուշևը նաև տեղեկացրել է, որ այս տարվա նոյեմբերին նախատեսվում է ԱՊՀ անդամ պետությունների անվտանգության խորհրդի քարտուղարների հավաք, և Հայաստանը, ինչպես միշտ, հաստատել է իր մասնակցությունն այդ հավաքին։ Փաշինյանն ու Պատրուշևը մտքեր են փոխանակել Արցախի հակամարտության կարգավորման գործընթացի, տարածաշրջանում ռազմական հավասարակշռության պահպանման և կայունության ապահովման հարցի, ինչպես նաև տարածաշրջանային և միջազգային անվտանգության զարգացումների և մարտահրավերների շուրջ։ Հայաստանի և Ռուսաստանի կառավարությունների համատեղ որոշմամբ Սիրիա է ուղարկվել ռուս-հայկական մարդասիրական արձագանքման կենտրոնի կողմից տրամադրված հերթական մարդասիրական օգնությունը։ Օգնությունն ուղարկվել է մարդասիրական արձագանքման կենտրոնի միջոցների հաշվին։ Մարդասիրական օգնությունը նախատեսված է Սիրիայի բնակչության համար, որը տուժել է ռազմական կոնֆլիկտի հետևանքով։ 9 բեռնատարում բեռնված մարդասիրական օգնությունը դեպի Սիրիա է ճանապարել արտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Ցոլակյանը։ Հայկական և ռուսական կողմի ներկայացուցիչների մարդասիրական օգնությունը հանձնելու են Սիրիայի կարմիր մահիկի ներկայացուցչությանը, որի միջոցով էլ պետք է իրականացվի հետագա դաշտը։ Երբակացած է 140 տոննա հումանիտար օգնությունից, որի մեջ մտնում են շաքարավազ, զգան և մսի պահածոներ։ Հումանիտար օգնությունը գնում է ռուսական, ռուս-հայկական հումանիտար օգնության կենտրոնի ուժերով, և այսօր մեր բեռը ամբողջությամբ դուրս կգա Հայաստանի սահմաններից և կգա դեպի Արտիսին։ Այնտեղ կլինեն նաև մեր աշխատակիցները, որոնք հումանիտար օգնությունը Սիրիայում արդեն պաշտպան ժամանակ օգնեն, որպեսզի տեղի ուժերը մեզ կարմիր մահիկի միջոցով հասցնեն արդեն ըստ անհրաժեշտության։ Ձերբակալվել է մայրաքաղաքում լուսացույցների տեղադրումն ու սպասարկումն իրականացնող Security Dream ընկերության համահիմնադիր Ալեքսան Զաքարյանը։ Տեղեկությունն Էպիկենտրոնին հաղորդել է քնչական կոմիտեի մամուլի խոսնակ Նաիրա Հարությունյանը։ Զաքարյանի մեղադրանք է առաջադրել առանձնապես խոշոր չափերի յուրացում կատարելու դեպքի առիթով հարուցված քրեական գործի շրջանակներում, քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետի և 325-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով։
Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է սահմանապահ զորքերի զինծառայողի կողմից խարդախությամբ առանձնապես խոշոր չափերով գումար հափշտակելու դեպք։ Ձեռք բերված նախնական տվյալների համաձայն, ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի N զորամասի ծառայողը, ծանոթանալով եւ մտերմանալով երկու անձանցայդ քույր եւ եղբայր, առաջարկել է օժանդակել նրանց կաշառքի դիմաց ազգային անվտանգության ծառայությունում աշխատանքի ընդունվելու հարցում։ Գործելով միասնական դիտավորությամբ 2018 թվականի սեպտեմբեր-դեկտեմբեր ամիսների ընթացքում վերոնշյալ եւ այլ պատերվակներով նրանցից խաբեությամբ եւ վստահությունը չարաշահելու եղանակով մաս-մաս հափշտակել է առանձնապես խոշոր չափերով ընդհանուր 3,104,632 դրամ։ Առերևույթ հանցագործության դեպքի առիթով ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցվել է քրեական գործ։ Ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ 1 անձի առաջադրվել է մեղադրանք։ Սահմանապահ զորքերի ծառայողի կալանավորվել է։ Ազգային անվտանգության ծառայությունը հորդորում է քաղաքացիներին զերծ մնալ ուղի ճանապարներով ազգային անվտանգության ծառայության համակարգ ընդունվելու փորձերից։ Նմանատիպ դեպքերից տուժած քաղաքացիները կարող են զանգել հետևյալ հեռախոսահամարով 010-56-35-15։ Քնչական կոմիտեն տվյալներ է ձեռք բերել հյուսիս հարավ ճանապարհային միջանցք ծրագրի տրանշմենք եւ տրանշ 2 հատվածներում աշխատանքների ծավալների վերաբերյալ փաստացի կատարվածից ավել տվյալներ, հավելագրումներ, պարունակող միջանկյալ վճարներ, վճարների կեղծ վկայագրեր ստորագրելու եւ հաստատելու միջոցով խարդախությամբ 1,800,000 դոլարին համարժեք 871 միլիոն դրամ գումար խարդախությամբ հափշտակելու վերաբերյալ։ Ձեռք բերված ապացույցների հիման վրա որոշում է կայացվել գլխավոր կապալարու ընկերության տնօրենին որպես մեղադրյալ ներգրավելու մասին, նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Հաշվի առնելով, որ նա բացակայում է Հայաստանից նրա նկատմամբ, հայտարարվել է հետախուզում։ Ավելի վաղ մեղադրանք էր առաջադրվել նաև ֆրանսիական ընկերության թիմի ղեկավարին։ Բացի այդ, քնչական կոմիտեի եւ ազգային անվտանգության ծառայողները տվյալներ են ձեռք բերել ծրագրի իրականացման ընթացքում կապալարու եւ ենթակա կապալարու կազմակերպությունների միջև փողերի լվացման դեպքերի վերաբերյալ։ Բացահայտվել է հստակ ներդրված սխեմա, որի միջոցով նախորդող հանցագործությունների հետևանքով գոյացած հանցավոր ճանապարհով ձեռք բերված դրամական միջոցները օրինականացվել են։ Բարձրավոլտ էլեկտրացանցերում յուրացում կատարելու գործով մեղադրանք է առաջադրվել գլխավոր ճարտարագետին եւ տեխնիկական տնօրենին։ Քնչական կոմիտեն քննություն է տանում պարզելու առանձնապես խոշոր չափերով առերևույթ յուրացում կատարելու դեպքի բոլոր հանգամանքները։ Բացահայտվել է ընկերության աշխատակիցների կողմից պաշտոնական կեղծիք կատարելով վատման եղանակով առանձնապես խոշոր չափերի մոտ 338 միլիոն դրամ արժեքով ուժային տրանսֆորմատորի հափշտակությունը։ Պարզվել է, որ ընկերության հյուսիսային մասնաճյուղի ով 4 աշխատակից հանդիսանալով գնահատման հանձնաժողովի նախագահ եւ անդամներ, մասնաճյուղի տնօրենի եւ Բարձրավոլտ էլեկտրացանցեր ընկերության գլխավոր ճարտարագետի տեղակալի հետ նախնական համաձայնությամբ 2012 թվականի հոկտեմբերի 4-ին կազմել եւ հաստատել են փաստացի գործող տրանսֆորմատորի տեխնիկական անսարքության շահագործումից հանելու եւ այն դուրս գրելու ենթակա լինելու վերաբերյալ կեղծ տեխնիկական ակտ։ Այնուհետեւ տրանսֆորմատորը հանվել է շահագործումից եւ կառավարության որոշման համաձայն օտարվել պաշտպանության նախարարությանը որպես մետաղի ջարդոն 19,346,000 դրամով։ Նշված տրանսֆորմատորը հետագայում օտարվել եւ տեղադրվել է Կոտայքի մարզի Չարենց համայնք քաղաքում գտնվող ընկերությանը պատկանող ենթակայանում եւ առանց նորոգման աշխատանքների կատարման 2018 թվականի ամռանը դրվել լարման տակ։ Բարձրավոլտ էլեկտրացանցերում յուրացում կատարելու գործով երկու պաշտոնյայի նկատմամբ որպես խափանման միջոց ընտրվել է ստորագրություն չհեռանալու մասին։ Սանիթեքը որոշել է աղբահանության փոխարեն բեռնափոխադրում կատարել։ Պետական եկամուտների կոմիտեն նոր բացահայտումներ է արել։ Կոմիտեի նախագահի տեղակալ Էդվարդ Հովանեսյանն այսօր հայտարարել է, որ հարկային պարտավորությունների հաշվարկի համաձայն Sanitec International ընկերությունը 2018 թվականի հունվար-սեպտեմբեր ամիսներին չի հաշվարկել եւ պետական բյուջե չի վճարել մոտ 299 միլիոն դրամ, իսկ Sanitec Հայաստանյան մասնաճյուղը 280 միլիոն դրամ։ Բացի այդ, պարզվել է, որ ընկերությունը չի ներկայացրել նախորդ տարվա բնապահպանական հարկի եւ բնակտոգարտման վճարի միասնական հարկային հաշիվները։ Վերջին բացահայտումները Իզաբելա Հովանեսյանի տեսանյութում։ Պետիկամուտների կոմիտեն բացահայտել է, թե ինչ կարգով է Սանիթեքը խուսափել հարկեր վճարելուց։ Ձեր քրեական գործի նախաքնությունը շարունակվում է, բայց ՊԵԿ-ն այսօր որոշ փաստեր է հրապարակել։ Բեռնատար ավտոմեքենաներով աղբի եւ ձյան տեղափոխումը Սանիթեքը ներկայացրել է որպես բեռնափոխադրում, իր գործունեության այդ մասով խուսափելով ԱԱՀ վճարումից։ Համակարգի դիտարկմամբ ընկերության գործունեության այդ մասը չի կարող որակվել հաստատագրված վճարների մասին օրենքով, այսինքն այն չի կարող որակվել որպես բեռնափոխադրում։
Սանիթեք և Սանիթեք Ինտերնեշնալ ընկերություններում նշանակվել են հարկային ստուգումներ, որոնց արդյունքում պարզվել է, որ ընկերությունը չի հաշվարկել և բյուջե չի վճարել նաև բնապահպանական վճարները։ Ընկերություններում ստուգումներն ու հարուցված քրեական գործի նախաքնությունը շարունակվում են, բայց հարկային պարտավորությունների նախնական հաշվարկով Սանիթեք Ինտերնեշնալը 2018-ի հունվար-սեպտեմբեր ամիսներին պետական բյուջե չի վճարել մոտ 299 միլիոն դրամ, իսկ հայաստանյան Սանիթեք ընկերությունը 280 միլիոն դրամ հարկային պարտավորություն։ Նախնական կատարված հաշվարկները, որոնք ազում են շուրջ կես միլիարդ դրամ, մի փոքր ավելին, դրանք դեռևս ստուգման ակտով ամրագրված չեն, դրանք նախնական հաշվարկների տեսք ունեն, հետևաբար դրանց վերականգնումների ուղղությամբ, առավել ևս որքանով հասկացել ենք ընկերությունը նշված խախտումները չի ընդունում, վերականգնումները դեռևս բնականաբար չունենք։ Ինչպես են հայկական ընկերությունները խուսափում իրական հարկերից, պեկը բացահայտել է, որ հայկական ընկերությունների խնդրանքով ու միջամտությամբ ռուսական մատակարարները նվազեցված գներով փաստաթղթեր են դրամադրում։ Մեր ներկրողները ԵԱՏՄ տարածքից ապրանքները ձեռք բերելուց ստացվող հաշվարկային փաստաթղթերում ավելի պակաս են արձանագրում, ավելի պակաս են նշում ապրանքների ձեռբերման արժեքները, ինչը հնարավորություն է տալիս ներմուծելուց հետո ավելի պակաս հարկեր հաշվարկել և վճարել։ 2019-ի առաջին 7 ամիսներին ՊԵԿ-ի կողմից բացահայտվել է ապօրինի ձեռնարկատիրության 126, առանց լիցենզիայի գործունեությամբ զբաղվելու 35 և առանց փաստաթղթավորման ապրանքների մատակարարման 458 դեպք։ Սպայկա ընկերության կողմից պետական բյուջեի վերականգնվել դեռևս 1 միլիարդ դրամ։ Կատարված վերահաշվարկների արդյունքում այս պահի դրությամբ ընկերության կողմից պետությանը հասցված վնասը տույժերով հանդերձ կազմում է 10 միլիարդ դրամ։ Ընկերության վերաբերյալ քրեական գործը դեռևս քննության փուլում է։ ՀԴՄ կտրոնների խնդրի հետ կապված ՊԵԿ-ը պարզել է, որ դրանք նախորդ տարվա համեմատ ավելի շատ են տրամադրվել։ Այնուամենայնիվ կան խախտումներ, որոնց իրական ծավալները պարզել հնարավոր չէ։ Իզաբելա Հովանիսյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանի հետ ունեցած աշխատանքային հանդիպման ժամանակ քննարկել է մայրաքաղաքի աղբահանության ու սանիթեքի հարցը։ Քննարկումն ամբողջությամբ ուղիղ եթերով հեռարձակվել է վարչապետի Facebook-յան էջում։ Հայկ Մարությանը մանրամասը ներկայացրել է սանիթեքի հետ ունեցած բանակցությունների և առաջացած խնդիրների մասին։ Նիկոլ Փաշինյանը հետաքրքրվել է խնդիրը վերացնելու ուղղությամբ կատարվող աշխատանքների մասին և ընդգծել, պետք է սանիթեքին պարտավորեցնել, որ նա կատարի իր պայմանագրային պարտականությունները։ Նկատի ունենալով նաև աղբահանության վերաբերյալ պարբեր բար անցկացվող բողոքի ակցիաները, վարչապետը նշել է, որ սանիթեքի գործողություններում միտում է տեսնում։ Աղբահանության և սանիթեքի հարցը այնքան խորացավ, որ խնդրով սկսեց հետաքրքրվել անձամբ վարչապետը։ Երևանի քաղաքապետի հետ ունեցած աշխատանքային հանդիպման գլխավոր հարցը մայրաքաղաքի աղբահանությունն է։ Նիկոլ Փաշինյանը քաղաքապետից հետաքրքրվեց, ինչու է մայրաքաղաքում այսպիսի վիճակ ստեղծվել։ Դա համակարգի խնդիր է։ Համակարգը, որը դրվել էր մի քանի տարի առաջ, փաստորեն սխալ էր դրվել։ Ինչու՞ է սխալը դրա։ Նախ ամենաառաջին ըստիս սխալը, որը քաղաքային իշխանությունները թույլ են տվել, ըստիս անթույլատրելի է դա այդպես անել, դա որ հենց մեկ ընկերության են տվել ամբողջ քաղաքի աղբահանությունը, այսինքն անվտանգության բարձիկ այստեղ քաղաքային իշխանությունները չեն համակարգի մեջ չեն ներդրել։ Վարչապետն ընդգծեց, որ քաղաքի ամբողջ մակրությունը մեկ օպերատորի հանձնելը անտրամաբանական է և հետաքրքրվեց, արդյոք քաղաքապետանը կատարում է իր պարտավորությունները սանիթեքի նկատմամբ։ Հայկ Մարությանը նշեց, որ քաղաքապետանի միակ պարտավորությունը գումար փոխանցելն է, որը իրենք ժամանակին փոխանցում են։ Վարչապետը քաղաքապետից հետաքրքրվեց, այդ դեպքում ինչու է սանիթեքը հրաժարվում կատարել պայմանագրով ստանձնած պարտավորությունները։ Սենց մի հատ հարցացակում, դե մարդիկ ասենք վերջը, թեկուզ կես քաղաքի կեսը, թեկուզ ամբողջը, բայց դա մեկ է լուրջ աշխատանք է, որը պարզավոր մեծ ներդրում ներդրումներ ապահանջում եւ այլ եւ այլ, բայց մարդիկ ինչի են ձախողել այդ գործը, ինչի չեն կարողանում պատշաճ պայմանագրով պատշաճ աղբահանությունը, ամեն ինչ պայմանագրերը նորմալ են կնքված ի դեպ որ պայմանագրերը ես ուզում եմ նաեւ պարզ ասել, նորմալ են կնքված եւ քաղաքապետարանի համար լավ պայմանագիր է, նաեւ սանիտեք ընկերության համար լավ պայմանագիր է, եթե նա իրականացնի իր ամբողջ այն աշխատանքները, որ այն պարտականությունները, որ իր վրա դրված է։ 1 ժամ 20 րոպե տևած քննարկման ժամանակ Հայկ Մարությանը Նիկոլ Փաշինյանին մանրամասն ներկայացրեց խնդիրը սկզբից մինչև վերջ։ Իրենց շարժակազմը այս պահին ջարդուխուրդ եղած է։ Քանդված։ Ներդրումային պարտավորություններ չունեն իրանք։ Ունեն, ոչ չունեն։ Որ պետք է շարժակազմը ասենք, օրինակ այդ պայմանագրերի մեջ կա, որ քաղաքի համար նկատի ունեմ գրվածա, որ պետք է այսքան ավտո ունենա, այսքան ավտո մեքենա եւ այլն, թե ասվածա պետք է հավաքես ոնց ուզում ես։ Մեքենաները կոնկրետ նշված չի, բայց աղբանգները կոնկրետ նշված է։
Եվ աղբամաններին նշված է, որ ամեն տարի պետք է իրենք ապահովեն, այսինքն տարվա մեջ, տարվա սկզբից մինչև տարվա վերջ, փողոցում 16,000 մետաղական աղբաման։ Մետաղական։ Այո, եւ նշված է մետաղական պայմանագրում։ Բայց այսօր կա Երևանում 99 հատ։ Այս պահին մայրաքաղաքում մոտ 5,000 աղբաման է տեղադրված, ինչը 3 անգամ պակաս է պայմանագրում նշված կետից։ Պայմանագրվում գրված է մետաղական աղբամաններ, բայց տեղադրվածներից ընդամենը 100-ն են մետաղական։ Քաղաքապետը վարչապետին տեղեկացրեց, որ իրենք տուգանել են սանիթեկին, իսկ վերջինս հայտարարել է, որ տուգանքները անհիմն են։ Եվ մեզ դատի են տվել այդ տուգանքների համար։ Սա ուզում շատ կարևոր բան է։ Մենք ասում ենք, այդ տուգանքները ազդել են մեր ընկերության աշխատանքի վրա։ Ուրեմն հունվարի 1-ից, հա, միջև հունիսի վերջ 6 ամսվա ընթացքում մեր տուգանքները կազմում են մեր տված գումարի իրենց ընդամենը 3%։ Այսինքն իրենք ուզում են ասել, որ այդ 3%-ը ազդել է իրենց աշխատանքի վրա։ Պատկերավոր ասած, եթե ընդունենք, պետք է 3%-ով ավելի վատ արվեր։ Այո, ոչ թե 3000, հա, այդպես։ Ճիշտ է։ Այո, 3%-ը 3000%-ով ավելի վատ է արվում։ Այսինքն բոլոր այն արգումենտները, որ իրանք բերում են, անհասկանալի են։ Իրենք դատի են տվել մեզ, դատ այդ առումը, որ ասեն, որ տուգանքները անհիմն են։ Իսկ ես ասում եմ, 1 միլիոն Երևանի բնակիչ ամեն օր դուրս են գալիս փողոց եւ տեսնում են, որ այդ տուգանքը առնվազն հիմնավորված է։ Հայկ Մարությանը տեղեկացրեց, որ սանիտեկը իրեն առաջարկել է բարձրացնել աղբանության համար գանձվող գումարը, սակայն ինքը հրաժարվել է։ Այսինքն իրանք ձեզ ասել են, եկեք գինը բարձրացրեք, դուք ասել եք, չէ, ես համարում եմ, որ գին բարձրացնելու անհրաժեշտություն չկա։ Բայց եթե դուք պնդում եք, որ չէ, որ չես գնով չի լինում աշխատում, դուք իրանք ասել եք, որ եկեք փոխադարձ համաձայնությամբ պայմանագիրը խզենք, նոր մրցույթ հայտարարենք, դուք եկեք ձեր գինը առաջարկեք։ Քաղաքապետի խոսքով սանիտեկը ժամանակ է ձգում, քաղաքապետանից գումար է ստանում, դրա դիմաց նորմալ ծառայություն չի մատուցում եւ այդպես գումար է խնայում։ Վարչապետը հետաքրքրվեց, ինչ քայլեր է ձեռնարկում քաղաքային իշխանությունը ստեղծված վիճակից դուրս գալու եւ քաղաքը աղբից մաքրելու ուղղությամբ։ Բավականին որոշում ստեղծել ենք համայնքային հիմնարկ, որ հենց այդպես էլ կոչվում է Երևանի աղբանության եւ սանմակրման համայնքային հիմնարկ։ Եվ այս հիմնարկը, հենց ես հիմնարկի գործունեությունն է ապահովել Երևան քաղաքի մաքրությունը։ Քանի մեքենա եք ձեր բերել արդեն։ Մենք այս պահին Երևանում կա 16 մեքենա։ Ձեր։ Այո, մեր, մեր սանիտեկը չի։ Դրանք նոր են այդ մեքենա։ Լրիվ նոր։ Այսինքն օգտագործած մեքենա։ Ոչ։ Եսպես ասում եմ, ինչպես ընդո յուղը, յուղը վրա։ Իդեալական մաքրություն իրականացնելու համար անհրաժեշտ է 50-ից ավելի աղբատար ավտոմեքենա, ասաց քաղաքապետը։ Քաղաքապետանը պատվիրել է նաև 8000 աղբաման, որոնք փուլ առ փուլ կտեղափոխվեն եւ կտեղադրվեն մայրաքաղաքում։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։ Շարունակում ենք թողարկումը։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի աջակցությամբ Երևանի 3 վարչական շրջանի ավելի քան 700 ծնող ու հարազատ հնարավորություն են ստացել տեսակցելու իրենց զավակներին եւ բարեկամներին Արցախում։ Դավիթ Հաշեն, Աջապնյակ եւ Մալացիա Սեբաստիա վարչական շրջանների բնակիչներն այցելել են Ստեփանակերտի, Մարտակերտի եւ Հադրութի զորամասերում ծառայող զավակների։ Գագիկ Ծառուկյանի հանձնարարությամբ հիմնադրամն ինչպես միշտ հոգացել է ոչ միայն ծնողների ու հարազատների հարմարավետ տեղափոխության հետ կապված բոլոր ծախսերը, այլև առաջին անհրաժեշտության հարագաներով հագեցած ստանդրոսներ է պատրաստել հայրենիքի պաշտպանների համար։ Ուղևորության ամբողջ ընթացքին հետևել է նաև Էպիկենտրոնի նկարահանող խումբը։ Երևանի 3 վարչական շրջաններից Արցախի 3 զորամասեր Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի աջակցությամբ մայրաքաղաքի Դավիթ Հաշեն, Աչափնյակ եւ Մալացիա Սեբաստիա վարչական շրջանների ավելի քան 700 ծնող ու հարազատ հնարավորություններ ստացել մեկնելու Արցախ եւ տեսակցելու Ստեփանակերտում, Մարտակերտում եւ Հադրութում ծառայությունն անցնող իրենց որդիներին ու հարազատներին։ 12 վարչական շրջանների ամբողջ Երևանը արդեն իսկ կարելի ասել Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը պարոն Ծառուկյանի անձնարարությամբ իրականացրել ենք աշխատանքները դեպի Արցախ։ Դուք ինքներդ տեսնում եք ժողովրդի բազմությունը, ոգևորությունը եւ այն սպասումը, որ պետք է իրականանա մեկ լավոր նվիրենք զինվորներին եւ ծնողներին։ Անմոռանալի օրվա սպասումով զինվորների ծնողներն ու հարազատները հավաքվել էին ԲՀԿ կենտրոնական գրասենյակի դիմաց։ Երկար ճանապարհը հավատացնում են ծնողները։ Խոչընդոտ չէ, որդիներին արդեն հասցրել են կարոտել։ Հարազատներին ճանապարհելու եկած Երևանի ավականու ԲՀԿ խմբակցության անդամ Մարկոս Հարությունյանը հավատացնում է, հայրենիքի պաշտպանները մշտապես ԲՀԿ ղեկավարի ուշադրության կենտրոնում են։ Ակցիան շատ ողջունելի է,
բոլոր բնակիչների անունից ցանկանում եմ շնորհակալություն հայտնել պարոն Զարուկյանի նման լավ գործ կատարելու համար, որովհետև այսօր մեր հայ զինվորի համար ինչ էլ անենք քիչ է։ Ձեր շնորհակալ եմ Գագի Զարուկյանից նման գործունեության ծավալելու համար։ Երրորդ անգամ եմ եթում զինվորի մոտ։ Երկու անգամ իմ ուժերով եմ գնացել, իմել Գագիկ Ծառուկյանի նախաձեռնած բանով, էլի շատ շնորհակալ ենք ապերս Գագիկ Ծառուկյանից։ Մեծ շատ ուրախ, շատ հպարտ եմ, որ սենց միջոցառումներ եք կազմակերպում։ Վերջին անգամ արձակուրդեր եկել երկու ամիս առաջ։ Հա, շատ հաճելի է, որ ես վաղը նորից տեսնել եմ իմ տղային։ Ու բոլոր ծնողների կողմից շնորհակալություն եմ հայտնում դրա համար։ Բարի ծառայություն, շուտ վերադառնան իրանց տները բոլորը։ Համբերություն ծնողների նույնը, հա։ Մենք էլ շատ շնորհակալություն ենք հայտնում Ծառուկյանից, Գագիկ Ծառուկյանից։ Շատ գոհ ենք, որ մեզ աջակցեց։ Ես ուզում եմ հայտնել շատ-շատ շնորհակալություն պարոն Ծառուկյանին, որ ինքը օգնում է ծնողներին, գնան ուրան զինվոր բալիկներին տեսնան, շատ-շատ ապրեք, Աստված օրհնի ձեզ։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը հոգացել էր նաև ծնողների և հարազատների ճանապարհածախսը, տրամադրել սնունդ և հյութեր, ապահովել հարմարավետ պայմաններ երկար ճանապարհի համար։ Լուսադեմին ծնողներն ու հարազատներն արդեն Արցախում էին, շատերն առաջին անգամ էին այստեղ և հնարավորություն ստացան ծանոթանալու տեղի մշակութային հուշարձանների հետ։ Ստեփանակերտի զորամասն է, զինվորները երգով դիմավորեցին հարազատներին։ Զինվորների ծնողներ, հարազատներ, ձեր ցավը տանեմ, այս ամեն ինչը, ինչ որ կատարվել է Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի աջակցության անձամբ պարոն Ծառուկյանի աջակցությամբ, որ ևս մեկ օր լավոր նվիրենք զինվորներին և ծնողներին։ Զորամասի հրամանատարը նույնպես ողջունում է հիմնադրամի և անձամբ Գագիկ Ծառուկյանի շարունակական աջակցությունը հայրենանվեր գործին, հայրենի սահմանների պաշտպանությանը։ Հարգելի բարեկամներ, Գագիկ Ծառուկյան հիմնադրամի ջանքերով կազմակերպված Գովեստի արժանի այս միջոցառման շնորհիվ հայոց արևելքի սահմանները պաշտպանող պաշտպանության բանակի շարքերում հայրենիքի հանդեպ իրենց որդիական պարտքը բարեխղճորեն կատարող հարյուրավոր ժամկետային զինծառայողներ աննկարագրելի ուրախությամբ ու բերկրանքով այսօր հանդիպում են իրենց ծնողներին։ Առավել քան համոզված եմ, որ այսօրվա հանդիպմանը ներկա գտնվող ծնողների կողմից Գագիկ Ծառուկյան հիմնադրամի և միջոցառման կազմակերպիչներին ուղղված ծնողական օրհնանք ու ջերմ բարեմաղթանքները այս գեղեցիկ միջոցառման լավագույն գնահատականն են։ Շնորհակալություն եմ հայտնում մեր զինվորներին երջանիկ պահեր պարգևելու համար և մաղթում եմ ամենայն բարի։ Աղ ծառայություն բոլորին, ամփորձանք ծառայություն բոլորին։ Առողջ ու ամփորձանք, աղ ծառայություն։ Ես Արցախյան պատերազմի մասնակից եմ։ Ես կրվել եմ այսօր համար թորսել մի պաշտպան է մեր ազատագրած հողերը։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը նաև ծանրոցներ էր պատրաստել զինվորների համար անհրաժեշտ բոլոր պարագաներով։ Պաշտպանության բանակի ասպետ համույթի տղաները հայոց բանակին ամրություն և մարտունակություն են մաղթում, խոստանում ծառայությունը պատվով տանել։ Ամենակարևորը, որ լինի խաղաղ երկինք, բարի ծառայություն բոլորիս, ամփորձանք ծառայենք, հասնենք մեր ընտանիքին։ Մաղթում եմ բարի երկինք, նորից խաղաղ երկինք, ամփորձանք ծառայություն բոլոր զինվորներին, թող առողջ գնան հասնեն իրենց ծնողներին։ Մաղթում ենք բոլոր զինվորներին ամփորձանք ծառայություն և բարի վերադարձ, թող Աստված տա
խաղաղ պայմաններում ծառայեն, գնան հասնեն իրենց ընտանիքներին։ Անփորձանք վերադարձա տուն, իսկ բանակենները էլ ավելի ծաղկի բարգավաճի, էլ ավելի ուժ ունենա։ Մարտակերտի զորամասում ամենուր ծածանվող Հայաստանի եւ Արցախի երագույնները հիշեցնում են հայոց պետականության հավերժականության մասին։ Տիկին Սիրանուշը երկվորյակ զավակների ծննդյան հերթական տարեդարձը նշում է զորամասում։ Սամվելին ու Տիգրանին տեսակցելու է եկել նաեւ փոքրիկ քույրիկը։ Չենք տեսնվել մի 3 շաբաթ, բայց դելի հասցրել էի կարոտեի։ Այդ էլի տեսան կարոտն առանք։ Մեր բանակին մաղթում են, որ միշտ հպարտ լինեն, կայուն և միշտ ամուր լինեն ու հպարտ կանգնած լինեն սահմանին։ Անփորձանք ծառայություն եմ ու խաղաղություն երկրին եմ մաղթում, անփորձանք ծառայություն բոլոր զինվորներին։ Չնայած այս անգամ հարազատները հիմնականում Երևանից էին, սակայն զորամասում կարելի էր լսել Հայաստան աշխարհի գրեթե բոլոր բարբառները։ Եկել եմ եղբորս մոտ, շատ գոհ եմ իրանցից, որ բերեցին, բայց իրոք ռոմանակը շատ քիչ էր կարոտ առնելու համար, այն տպավորություններ, որ նորից տանեն բանակ, որ անունները կարդացին, իրոք որ հուզվեցի։ Շատ շնորհակալ եմ Գագիկ Ծառուկյան հիմնադրամին, որ կազմակերպել է այս ամենը, որ տեսնել եմ ծնողներին այդքան ժամանակ անցել։ Ինձ ծառայուն են ցանկանում անփորձակ ծառայություն, բարով խերով աշտան հասնին իրանց ընտանիքներին, իրանց ծնողներին հանգստություն։ Մենք լավ ենք, ժողովուրդ ջան, չմտածեք մեր մասին։ Լավ ծառայե իմ թոռան, լավ մարդ դառնա, մեր հայրենիքում թող պաշտպանա, մեր բոլոր ցածդնիվն առողջություն։ Մենք ձեզանից շնորհակալություն ակայտնենք։ Հանդիպ Գագիկ Ծառուկյանի անձնակազմից։ Մեր բանակին մաղթում եմ բարի ծառայություն, բոլորին բարի վերադարձ, սպասում են նրանց իրենց ծնողները, անփորձան գնան եւ հասնեն իրենց բոլոր ծնողներին։ Անփորձանք ծառայություն, համբերություն, միջհասնենք տուն։ Ծնողներս վերջին անգամ մի ամիս առաջ էի տեսել, արձակուրդի մեջ էի, բայց դե ծառայության ընթացքում ծնողներին տեսնելը նույնը զգացողություններ է տալիս, որ օգնում է ավելի լավ իրականացնել ծառայությունը, եւ դրա հետ կապված ուզում եմ շնորհակալություն հայտնել Գագիկ Ծառուկյան հիմնադրամին, քանի որ հնարավորություն են ձեռվեց եւս մեկ անգամ տեսնել իմ ծնողներին։ Թող առողջ լինեն, բարով ծառայեն, իրանց բարի ծառայություն, խաղաղ երկինք ու բարի վերադարձ իրենց օջախները։ Կարոտն առած ծնողները մի քանի ժամից արդեն Երևանում էին, կատակում են, արդեն հասցրել են նորից կարոտել որդիներին։ Գագիկ Ծառուկյան հիմնադրամից էլ խոստանում են ակցիան շարունակական է լինելու։ Վարդան Հովսեփյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։ Վերջում մեկ լուր մարզաշխարից։ Սենտ Լուիսում շարունակվում է Grand Chess Tour-ը։ Լևոն Արոնյանն առաջին տեղով է ավարտել Արագ շախմատի մրցաշարը։ Արագ շախմատի մրցաշարի վերջին օրը նա հաղթել է Միացյալ Նահանգները ներկայացնող Ֆաբիանո Կարուանային, պարտվել Հունգարիան ներկայացնող Ռիչարդ Ռապորտին և ոչ-ոքի խաղացել չինացի Յու Յան Յիի հետ։ Այս պահին Արոնյանը 13 միավորով զբաղեցնում է առաջին հորիզոնականը, լրացուցիչ ցուցանիշներով է առաջ անցնելով երկրորդ տեղում գտնվող Մաքսիմ Վաշիելագրավից, Ֆրանսիա։ Այսքանը, իրադարձությունների զարգացմանը հետևեք մեր եթերում։ Ցտեսություն։